Երեխաների համաշխարհային օրվա առիթով այսօր եղանակը Հայաստանում ինձ հետ կներկայացնի մեր հյուրը Մարիամ Պապոյանը։ Խնդրեմ, Մարիամ։ Շնորհակալություն եւ այժմ եղանակը։ Հայաստանում վաղը սպասվում է արևոտ եւ առանց տեղումների օր։ Քամին հարավ-արևմտյան է վարկյանում 3-ից 8 մետր։ Օդի ջերմաստիճանը նոյեմբերի 22-ի գիշերը կբարձրանա 5 աստիճան, 24-ից հերեկը նույնքան կնվազի։ Երևանում գիշերը սպասվում է -1-ից +1 աստիճան, ցերեկը 11-ից 13, երեկոյան 6-ից 8 աստիճան տաքություն։ Սպասվում է առանց տեղումների եղանակ։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Դե ինչ, հիշեցնեմ, որ այսօր երեխաների համաշխարհային օրն է, իսկ մեզ երեխաներիս համար վատ եղանակ չկա։ Լիլի, շնորհակալություն։